Արմավենի մարզի Արմավին համայնքի ղեկավար Դավիթ Խուդատյանը 2022 թվականի մայիսին կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով է ներկայացրել 2023 թվականի իրգույքի և եկամուտների տարեկան հայտարարագիրը։ Որպես անշարժ գույք համայնքապետը հայտարարագրել է համատեղ սեփականության իրավունքով մեկ բնակարան Երևանի քանակեր զեյթուն վարչական շրջանում, որը տարեվերջում պահպանվել է։ Որպես տարեկան եկամուտն հայտարարագրել է 7,076,648 դրամ աշխատավարձ Արմավիրի համայնքապետարանից։ Խուդատյանը 2021-ի տարեվերջում իր բանկային հաշվին ունեցել է 337,972 դրամ, իսկ անխիկ միջոցները կազմել է 4,100,000 դրամ։ Համայնքապետի կինը Աշխեն Խաչատրյանը եւս որպես անշարժ գույք հայտարարագրել է համատեղ սեփականության իրավունքով մեկ բնակարան Երևանի քանակեր զեյթուն վարչական շրջանում, որը տարեվերջում պահպանվել է։ Որպես տարեկան եկամուտը հայտարարագրել է 2,000,000 դրամ աշխատավարձ Արմլեդ ընկերությունից։